Ողջույն սիրելիներս, այսօր պատրաստելու ենք խաչապուրի շերտավոր խմորից, ամենապարզ և ամենահամեղ տարբերակով։ Այստեղ ունեմ 100 գրամ ֆետա պանիր, պատարագաղի միջոցով փշրանքների կվերածեմ, շատ ժամանակ բացի ֆետա պանրից ավելացնում եմ նաև մոցարելա տեսակի պանիր և մի փոքր կաթնաշոր, բայց այսօր պատրաստելու եմ, ինչպես որ իմ երեխաներն են սիրում, ահա իրենք սիրում են, այսպես միայն ֆետա պանիր ավելացրած, դուք կարող եք պատրաստել ինչպես որ ձեր քիմքին հաճելի է։ Նաև կարող եք պանրի քանակը ավելացնել, որովհետև ավելի քիչ պանրով ենք սիրում խաչապուրին։ Հիմա այստեղ ունեմ 1 ձվի սպիտակուց, 1 ձվի դեղնուց և մի փոքր քունջութի սերմեր։ Իսկ այստեղ 500 գրամ շերտավոր խմոր, հիմա ամեն մի շերտը կբաժանեմ 4 մասի և կլցոնենք պանրով։ Խաչապուրին 2 տարբերակով եմ պատրաստում, ահա այս տարբերակը, երբ որ սպիտակուցը քսում եմ հենց շերտավոր խմորի վրա, իսկ երկրորդ տարբերակի դեպքում սպիտակուցը խառնում եմ պանրի հետ կամ այն ինչ որ ավելացնելու եմ, լցոնելու եմ, այսինքն եթե կլինի մոցարելա պանիրը կամ այլ տեսակի պանիրներ ու կաթնաշոր, մի անգամից սպիտակուցը ավելացնում եմ հենց պանրի հետ կամ մնացած բաղադրիչների հետ, խառնում, այնուհետև շերտավոր խմորի վրա դնում և փակում։ Իսկ այս տարբերակով արդեն իսկ սպիտակուցը քսում ենք վրան, այնուհետև պանիրն ենք դնում և պանիրը կպնում է այդ հատվածում, որտեղ որ սպիտակուցները քսել ենք, և դուրս չի գալիս շերտավոր խմորի կողքերից։ Ահա, ուղղակի պետք է այսպես կողքերը լավ ամրացնել, որպեսզի պանիրը դուրս չգա։ Հիմա բոլորը կտեղափոխեմ յուղաթղթի վրա։ Յուղաթղթի վրա տեղափոխելուց հետո այսպես պատառաքաղով ամրացնում ենք կողքերը, գեղեցիկ նախշ է ստացվում, բայց սա արվում է նրա համար, որպեսզի միանգամից կողքերից դուրս չգա այդ պանիրը։ Հիմա ավելացնում ենք 1 ճաշի գդալ կաթ 1 ձվի դեղնուցին և քսում ենք վրան։ Ճիշտ է, առաջին հայացքից թվում է շատ արագ պատրաստվող և հեշտ խաչապուրի, բայց ասեմ, որ մի քանի կարևոր նրբություններ կան խմորի հետ աշխատելու և թխելու։ Այսպես պետք է անպայման անցքեր անենք, որպեսզի օդը դուրս գա, և հետո ավելացնում ենք քունջութի սերմերը։ Իսկ հիմա շատ հաճախ տրվող հարցերից մեկը, թե ինչ ջերմաստիճանում պետք է թխել շերտավոր խմորը։ Այն պետք է թխել 210 ցելսիուս աստիճանում, իսկ ֆերենհայթով 410 ֆերենհայթում 12-ից 15 րոպե։ Եթե սիրում եք ավելի կարմիր լինի խաչապուրիները, ապա մի փոքր ավել թողեք, ջեռոցում մնա։ Ահա և պատրաստ են մեր համեղ և կարմիր ախորժելի խաչապուրիները։ Եթե հավանեցիք տեսանյութը, չեք մոռանում սեղմել լայք։ Եթե առաջին անգամ եք իմալիքում, անպայման բաժանորդագրվեք և նաև սեղմեք զանգակ կոճակին։ Շնորհակալություն, որ դիտում եք և մեկնաբանություններ գրում։ Ստեսություն, կհանդիպենք շուտով։